Kentron-ի եթերում աշխատանքն է շարունակում Էպիկենտրոն լրատվական ծրագիրը, տաղավարում աշխատում է Քրիստինե Սուկասյանը բարի երեկով։ Նախագահ Արմեն Սարգսյանը ընդունել է Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատար Ռուստամ Մուրադովին։ Զրուցակիցները քննարկել են ադրբեջանական կողմում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց վերադարձին, անհետ կորած անձանց հայտնաբերման և հայրենադարձման առնչվող հարցեր։ Արմեն Սարգսյանը ընդունելի է համարել ադրբեջանական կողմից որոնողական աշխատանքների որևէ խոչընդոտում և հրատապ համարել այս չափազանց զգայուն և կենսական հարցերի լուծումը։ Անդրադարձ է եղել նաև հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման և սահմանագծման գործընթացներին։ Նախագահն ընդգծել է Հայաստանի սահմանների պաշտպանությունն ու հատկապես սահմանամերձ համայնքների անվտանգությունն ապահովելու կարևորությունը։ Արմեն Սարգսյանը չի ստորագրել դատական օրենսգրքում և արդարադատության ակադեմիայի մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքները։ Նախագահի աշխատակազմի ուսումնասիրությունները և փորձագիտական կարծիքները հանգեցրել են եզրակացության, որ դրանք առերևույթ խնդրահարույց են սահմանադրականության տեսանկյունից։ Արմեն Սարգսյանը համապատասխան իրավական հիմնավորումներով և փաստարկներով դիմել է սահմանադրական դատարան օրենքների սահմանադրության համապատասխանության հարցը որոշելու խնդրանքով։ Հայաստանի զորամասերից մեկում 3 միջապտեպ է տեղի ունեցել։ Մի խումբ զինծառայողների ծնողներ և հարազատներ փորձել են խոչընդոտել Արցակուրտի նպատակով տուն արձակված պարտադիր ժամկետային զինծառայողների վերադարձնել են զորամասեր, հայտնում է պաշտպանության նախարարությունը։ Զորամասի տարածքում տեղի ունեցել անկարգություն, մի խումբ զինվորներ դրսում հավաքված ծնողների դերտմամբ հրաժարվել են մեկնել իրենց մշտական տեղակայման վայրեր, մի քանիսն էլ ինքնակամ լքել են զորամասի տարածքը։ Այժմ տարվում են աշխատանքներ նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Զորամասի հրամանատարությունը նշանակել է ծառայողական քննություն, ռազմական ոստիկանություն ու նախապատրաստման նյութեր քրեական գործ արուցելու համար։ Պաշտպանության նախարարությունը խստորեն դատապարտում է տեղի ունեցած ու քաղաքացիներին հորդորում ձեռնպահ մնալ նմանատիպ գործողություններ հրահրելուց, առավելևս ռազմական դրության պայմաններում և հետ պատերազմյան վերականգնման ու վերակազմավորման փուլում գտնվող զինված ուժերի կենսագործնեությունը խաթարող քայլերից, որոնք ակնհայտորեն վտանգում են այս բարդ շրջանում պետության անվտանգությանն առնչվող խնդիրների կատարումը։ Հարկենք համարում նշել, որ բոլոր այս օրինակ դեպքերում, երբ առկա կլինեն օրենքի խախտման հանգամանքներ, տարվելու են համապատասխան աշխատանքներ, այդ արարքներին իրավական գնահատական տալ ուղղությամբ։ Ադրբեջանն ամենքեր փորձում է գերիների խնդիրը դարձնել սակարկման առարկա, սակայն հայկական կողմն անում է հնարավորը հարցը փակուղի չմցնելու համար, առաջինեմին տված հարցազրույցում ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հարցին արդյոք Սյունիքում կան անլուծելի խնդիրներ, վարչապետը բացասական պատասխան է տվել. «Մենք չունենք անլուծելի խնդիրներ. Սյունիքում անվտանգային որոշակի երաշխիքների համակարգ գործում է»։ Անդրադառնալով ամուլ սարի հարցին, Փաշինյանը ասել է, որ մեծ է հավանականությունը, որ հանքն առաջիկայում կշահագործվի։ Կառավարության ղեկավարն արձագանքել է նաև Սերժ Սարգսյանի վերջին հարցազրույցին ընթացքում հնչեցրած մի շարք հայտարարությունների, այդ թվում պատերազմի ժամանակ Իսկանդերի կիրառման հարցին։ Սերժ Սարգսյանն ասում է, ես զարմացած եմ, թե ինչու պատերազմի երրորդ կամ չորրորդ օրը Իսկանդերը չի կրակել։ Այդ ակնարկը ձեզ է հասցեագրված։ Այդ ակնարկը գուցե հասցեագրված է նաև ինձ, բայց կարծում եմ, մերժվածը պետք է, որ բազմաթիվ հարցերի պատասխան իմանա և չտա հարցեր, որոնց պատասխանը ինքը գիտի։ Իսկ գուցե պատասխանեն, իսկ ինչու կրակած Իսկանդերը չի պայթել, կամ պայթել է 10%-ով, օրինակ։ Այդպես էլ է։ Չգիտեմ։ Նորություն էր։ Հետարքիր նորություն էր։ Դե 80-ականների զենքեր գուցե։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը չի մեկնաբանում վարչապետի հայտարարությունը չպայթած կամ 10%-ով պայթած Իսկանդերի մասին։ Փոխարենը թեման բուրն քննարկում է Ռուսաստանում։ Ռուս փորձագետները Փաշինյանին մեղադրում են ստելու և սեփական ամեղության վարկած առաջ քաշելու համար։ Պետական դումայում հայտարարել են, որ Հայաստանի ղեկավարը պետք է հրապարակավ ներողություն խնդրի ռուսական զենքի հեղինակությանը լուրջ վնաս հասցնելու համար։ Մինչ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հրաժարվում է մեկնաբանել Իսկանդերի մասին վարչապետի հայտարարությունը, Փաշինյանի աղմկոտ խոսքերը բուրըն քննարկվում են Ռուսաստանում։ Պետդումայի պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալը Փաշինյանին ստախոս է անվանել։ Վիկտոր Զավարզինի խոսքով Հայաստանի ղեկավարը որոշել է ընդգծել իր անմեղությունը Լեռնային Ղարաբաղի պատերազմի հետևանքներից հետո։ Երբ մարդը ձգտում է, որ մեղավոր չլինի, նաև Իսկանդերի մասին մտածածին բաներ կասի և հայ ժողովրդին մեղավոր կհանի և զինվորականներին կմեղադրի, Իսկանդերը շատ բարձր ճշգրտության զենք է։
Փաշինյանը պետք է հրապարակավ ներողություն խնդրի գործընկերոջ հետ համաձայնել է Պետդումայի պաշտպանության հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Ալեքսանդր Շերինը։ Նա ասել է, որ Հայաստանի վարչապետը հավանաբար երբեք կապ չի ունեցել ռազմական գործերի հետ։ Նման հայտարարություններից հետո արժե անհապաղ ստեղծել երկկողմ հանձնաժողով, քանի որ Հայաստանը հապկ անդամ է։ Իրականում դա կարող է շատ լուրջ հարված հասցնել մեր զենքի հեղինակությանը եւ ամբողջ երկրի հեղինակությանը, եւ նման բարերի համար հարկավոր է պատասխանատվություն կրել, եթե դրանք չհաստատվեն։ Վարչապետի հայտարարությունները վկայում են առնվազն նրա ոչ կոմպետենտության մասին, ասել է Պետդումայի պատգամավոր Դմիտրի Սավլինը։ Նրա խոսքով Սորոսի մեթոդականները հուսախապ են անում Փաշինյանին։ Վատ պարողին ոտքերն են խանգարում, մարդիկ, որոնք ավելի լավ են տիրապետում պատերազմի եւ խաղաղության հարցերին, գիտեմ, որ սա 21-րդ դարի զենքն է, ամենալավ ունիվերսալ օպերատիվ մարտավարական հրթիռային համալիրն է, իսկ անդերը հաստատել է իր բարձր բնութագիրը Սիրիայում ահաբեկության դեմ պատերազմի ընթացքում։ Քաղաքական նկատառումների ձեռնելով իր ձախողում նարեմտյան գործընկերների աչքում արդարացնելու համար է Փաշինյանն այդ կերպ արտահայտվել Իսկանդերների մասին։ Սա էլ ռազմական փորձագետ Կոնստանտին Սիվկովի արձագանքն է։ Իսկանդեր համալիրները եւ դրանց 9M723 տիպի բալիստիկ հրթիռները, որոնք առաքվել են Հայաստան, շատ ժամանակակից եւ վերջերս արտադրված զենքեր են, որոնց վրա չեն ազդում այնպիսի գործոններ, ինչպիսիք են պահպանման ժամկետը, ընդգծել է Military Russia ռազմական կայքի գլխավոր խմբագիր Դմիտրի Կորնևը։ Դրանց օգտագործման ապացույցներ չկան եւ Հայաստանի վարչապետի հայտարարությունը կամ մանրամասներ է պահանջում հաստատման համար, կամ քաղաքական զրպարտություն է։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Իսկանդերի մասին վարչապետի տեսակետն ուսումնասիրման կարիք ունի, կարծում է ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահը։ Անդրանիկ Քոչարյանը Իսկանդերի որակի մասին առաջարկում է հարցնել Սերժ Սարգսյանին եւ Մովսես Հակոբյանին։ Պատգամավորը լրագրողների հետ զրույցում անդրադարձել է նաեւ ժողովրդի վրա կրակելու իր աղմկոտ հայտարարությանը եւ Աբու Դաբիի ցուցահանդեսում Հայաստանի ռազմական տեխնիկայի ցուցադրման առնչվող սկանդալին։ Ռուսական եւ ադրբեջանական մամուլում աղմուկանացի Իսկանդերի չպայթելու կամ 10%-ով պայթելու մասին Փաշինյանի հայտարարությանը խորհրդարանում արձագանքեց պաշտպանության եւ անվտանգության հարցերով հանձնաժողովի նախագահը։ Իսկանդերի թեման բացեց Սերժ Սարգսյանը, որ անթույլատրել էր։ Եվ հիմա դուք ուզում եք, որպեսզի ես էլ շարունակեմ այդ թելը, չեմ անի դա։ Անգործունակ է եղել Իսկանդերը։ Ես չեմ ասի ընդհանրապես, որ որևէ նման կրակոցի հաստատման կամ չհաստատման մասին չեմ խոսի։ Անդրանիկ Քոչարյանը պնդեց, դիսկուսի մեջ չի ներքաշվի Իսկանդերի կրակոցը, չի հաստատի, ոչ էլ կհերքի։ Իսկ վարչապետի հնչեցրած տեսակետն ըստ պատգամավորի ուսումնասիրման կարիք ունի։ Ինձ էլ է հետաքրքրում, մեր վերջին 15 տարիների սպառազինության ձեռքբերումները ճիշտ են եղել թե չէ, աշխատող են եղել թե չէ, ասաց Քոչարյանը։ Պատկերացնում եք, եթե պարոն Փաշինյանի կասկածները ճիշտ դուրս գան, դա նշանակում է մենք ամեն ինչ պետք է վերանայենք։ Քոչարյանի խոսքով Իսկանդերի արդյունավետությունը փակ տեղեկատվություն է, բայց Սերժ Սարգսյանի եւ զինված ուժերի հրամանատարությանն այդ տեղեկությունը պետք է հայտնի լիներ։ Այդուհանդերձ Իսկանդերի վերաբերյալ որևէ ստուգում չի իրականացվել, նաև իշխանափոխությունից հետո։ Ոչ մեկի մտքով չէր անցնի, որ կարող է այդպիսի կասկածներ լինել։ Էնել Իսկանդերի պարագայ։ Ինչ վերաբերում է Մովսես Հակոբյանի հայտարարությանը, որ Իսկանդերը կրակել է Շուշի ուղությամբ, Անդրանիկ Քոչարյանը սուտ որակեց։ Հարցին, թե արդյոք ռուսական զենքի մասին Փաշինյանի հայտարարությունը չի սպառնում հայ-ռուսական հարաբերություններին, վարչապետի թիմակիցը պատասխանեց։ Սերժ Սարգսյանին այդ հարցը ինչի՞ չեք տալիս։ Մովսես Հակոբյանին բռնացրեք, այդ հարցը տվեք։ Շատ ցավալի իրողություն է, որը պետք է ունենա հետևանք, այսպես հանձնաժողովի նախագահը արձագանքեց Աբու Դաբիի ցուցահանդեսում հայկական ռազմամթերքի չցուցադրման սկանդալին։ Օգնարկում եմ, որ հնարավոր է այսպես ծեր մատը խառնել։ Իմ մատը որտեղ խառնել։ Ազգային ժողովում էս մատերը ո՞նց կարա, ասենք թե մեր ռազմարդյունաբերական համալիրի կարիքները ցուցահանդեսում խանգարի կամ ո՞նց մատը, ով ասում դա, ո՞ր մունդրիկն ասում, ասա։ Քոչարյանը նաև անդրադարձավ իր աղմուկանաց հայտարարությանը, նշելով, եթե պետական կառույցները ենթարկվեն կայծակնային հարձակման, պետությունը մոնոպոլ իրավունք ունի դրանք պաշտպանելու։ Պատկերացրեք, կայծակնային արագությամբ ենթադրենք, հարձակվում են ատոմակայինի վրա։ Մենք ասում ենք բարև ձեզ, չենք ասում դուք ով եք, մենք դեռ սուրճ տանք, նոր ասենք գրավեն։ Եթե չի, չէ։ Իսկ պաշտպանության եւ անվտանգության հարցերով հանձնաժողովի նիստում դրական եզրակացություն ստացավ մի նախագիծ, որով մարտական զենք կրելու իրավունք կստանան նաեւ ՊԵԿ-ի որոշ աշխատակիցներ։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։
Հայրենիքի փրկության շարժման վարչապետի Թեկնածու Վազգեն Մանուկյանն ազատության հրապարակում հանդիպել է քաղաքացիների հետ, պատասխանել նրանց մտահոգող հարցերին։ Մանուկյանին հարցեր են ուղղել նաև լրագրողները, սա այն իշխանությունը չէ, որը կգնա ինքնակամ։ Այս իշխանության հենարանները պետք է կոտրել, հայտարարել են դիմության վարչապետի Թեկնածուն, հավելելով, որ այդ հենարանները երեքն են։ Դեռևս երկրում առկա իրավիճակի բարդության աստիճանը չգիտակցող ժողովրդի մի հատվածի գիտակցության փոփոխությունը, իշխանական պատգամավորները, որոնց մի մասնս նրա ուղակում են հայտնվել, և ոստիկանությունը։ Ոստիկանությունը դարել է իրենց հենարանը, մարդիկ ուզում են աշխատավարձ չզրկվեն, մարդիկ ուզում են աշխատեն, իրենց խափում են, թե մենք մեր պարտքն ենք կատարում պետության առջև, իրականում կամաց-կամաց իրենք հասկանում են, որ իրենք կատարում են ոչ թե իրենց պարտքը իրենց պետության հանդեպ, այլ Ադրբեջանի և Թուրքիայի հանդեպ։ Շատ պատգամավորներ կան, որոնց վրա կոմպրոմատ կա, կամ իրենց բարեկամների վրա, որ մարդիկ վախենում են դրանից։ Երկրորդը փողնել, ոչ միայն փողը, տեսեք, հանումա պատգամավորից ստանումա պաշտոնի, այսինքն կաշառելն է, և դրան եթե հակադրվող մեծ ուժ լինի ժողովրդական, ապա իրանք արդեն, որը կգերազանցի այն վտանգը, որ իրանք ունեն։ Ազատության հրապարակում միջադեպ է տեղի ունեցել քաղաքացիների հետ Վազգեն Մանուկյանի հանդիպան ժամանակ Նիկոլ Փաշինյանի աջակից մի կին վիրավորել է տարեց մարդու, անվանելով նրան 1000 դրամով եկած։ Երկիրայի մի թղթակիցը փորձել է մեկնաբանություն ստանալ տիկնոջից, որը սակայն հարվածել է տեսախցիկին և վիրավորել լրագրողին։ Տիկին ջան, կնշեք, դուք բողոք ունեք, ինչ է եղել։ Ինչ է եղել։ Ես լավ ճանաչում եմ։ Ինչ բողոք ունեք։ Ինչ բողոք ունեք։ Լսի, չի։ Ինչու եք, ինչու եք դուք իմ կամերային հարվածում, տիկին, ինչու եք իմ կամերային հարվածում։ Հայրենիքի փրկության շարժումը հայտարարություն է տարածել վաղ կայանալիք ավտոերթի վերաբերյալ։ Այն կմեկնարկի ժամը 13-ին Արտաշատի մայրուղու սկզնամասում գտնվող Կոնտինենտալ ռեստորանային համալիրի մոտից։ Փաշինյանի հրաժարականի պահանջով քաղաքացիները ավտոերթ կիրականացնեն դեպի Մասիս և Արտաշատ քաղաքներ։ Հայրենիքի փրկության շարժման երիտասարդներն այսօր իրազեկման ակցիան իրականացրել Բուհերում Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Ուսանող ոտքի, դասախոս միասիր կոչերով ակցիայի մասնակիցները շրջել են Մայր Բուհի և տնտեսագիտական համալսարանի միջանցքներում և լսարաններում։ Այս կառավարությունը պետք է հրաժարական տա, Շուշին էլ հայկական է, ցուցարարների հետ զրույցում ասել է ԵՊՀ ռեկտորի պաշտոնակատարը։ Տնտեսագիտական համալսարանի դարպասների փակ լինելու պատճառով ակցիայի մասնակիցների և ոստիկանների միջև քաշքշուկ է սկսվել։ Դավաճան թերապի ուսանող միացիր ուսանող ոտքի եւ Նիկոլ Դավաճան վանկարկումներով Ալեք Մանուկյան փողոցից մեկնարկեց Փաշինյանի հրաժարականի պահանջով հայրենիքի փրկության շարժման երիտասարդական թևերի իրազեկման ակցիան։ Երթի ընթացքում Երևանի պետական համալսարանի գլխավոր մասնաշենքի մոտ երիտասարդները անակնկալ ու անսպասելի մութ գործեցին Մայր Բուհ։ Երիտասարդները շրջեցին միջանցքներով, մտան լսարաններ և ուսանողներին ու դասախոսներին կոչ արեցին միանալ հայրենիքի փրկության շարժման պայքարին։ Մի քանի լսարաններ մտնելուց հետո, որտեղ դասապրոցես էր ընթանում, ակցիայի մասնակիցները հայտարարեցին, որ շատ ուսանողներ ու դասախոսներ միացել են իրենց ակցիային և պահանջում են Փաշինյանի հրաժարականը։ Ժողովուրդ ջան, դասախոսները կոչ են անում, որ ասի մի զգանք, քանի որ այսօր դասերը մի քիչ քիչ են, ասում են ասի մի ծարեք, մենք բոլորս միանում ենք ձեզի, Նիկոլ Դավաճանը ես եմ։ Համալսարանի միջանցքում ցուցարարները հանդիպեցին ԵՊՀ ռեկտորի պաշտոնակատարին Գեգամ Գևորքյանը ակցիայի մասնակիցներին հորդորեց չխանգարել դասապրոցեսն ու իրենց աշխատանքը։ Բոլոր ամբողջ գործը իմաստ ունի, երբ որ Հայաստանում դավաճանական իշխանությունները իմ անվտանգությունը, իմ ֆիզիկական գոյությունը ստե վտանգված է։ Այստեղ հիմա ի՞նչ եք անում։ Որպես համոզված եմ, որ Մայր Բուհը առաջին հերթին կառանապատիվ քաղաքացի կրթողը, ու ես վստահ եմ, որ այստեղ հավաքված դասախոսները առաջին հերթին այդ գործառույթը ունեն։ Դրա համար, որպես իրազեկում, մենք եկել ենք մեր ընկերներին, որոնք հաճախ մեզ հարցնում են, ինչպես միանալ շարժմանը, իրազեկենք և ևս մեկ միջոց տանք։ Ակցիայի մասնակիցների հորդորով Գևորքյանը նաև իր կարծիքը հայտնեց իշխանությունների վերաբերյալ և ի պատասխան երիտասարդների հարցերի ասաց, որ Շուշին հայկական քաղաք է։ Ես իմ կարծիքը նոյեմբերի 20-ին հայտնել եմ։
Որն է, վերա հաստատեք, խնդրում եմ, բաց ենք թողել։ Որ այս կառավարությունը պետք է հրաժարական տա։ Մեզ էս բուն սովորեցրել են, որ Շուշին հայկական է, ուզում ենք իմանանք դուք հիմա շարունակում եք այդպես սովորել։ Շուշին հայկական է։ ԵՊՀ-ից հետո երիտասարդները երթով շարժվեցին Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան։ Այստեղ նրանց առաջ բուհի դարպասները փակ են։ Երիտասարդներից ոմանք դարպասի վրայով մտան համալսարանի տարածք։ Տնտեսագիտական համալսարանի մոտ մեծաթիվ ոստիկանական ուժեր կային։ Փակ դարպասների հետևում ոստիկանների եւ ակցիայի մասնակիցների միջև քաշքշուկ ու բախում եղավ։ Ես դարպասները փակողը ոստիկանությունը ու ունի անվտանգությունը ապահովող մարմին, ով հիմա ներկայումս փակելա։ Ես կմիջնորդեմ պատասխանատուներից, իրենց դիրքորոշումը կհայտնեմ, ես կփոխանցեմ ձեզ։ Մի քանի րոպե սպասելուց հետո ակցիայի մասնակիցներին տեղեկացրին, որ ուսանողները բուհի մյուս դուռը բացել են եւ կարող են ներս մտնել։ Երիտասարդները շրջեցին միջանցքներում, մտան լսարաններ, ուսանողներին կոչ արեցին միանալ իրենց։ Ակցիայի մասնակիցները նկատեցին, որ լսարաններից մեկում ուսանողները գրատախտակին գրել էին Նիկոլ Դավաճան։ Հայերի նվագյով մեր խնդրումը գրատախտակին դիսեք ուսանողները գրել են Նիկոլ Դավաճան։ Առաջ Նիկոլ Հայաստան։ Ակցիայի ավարտին երիտասարդները արձանագրեցին, որ բազմաթիվ ուսանողներ ու դասախոսներ միանում են հայրենիքի փրկության պայքարին։ Մեր գործողությունները օրինական են, մենք ոչինչ չենք ջարդել, մենք պարզապես մտել ենք մեր բուհ, որտեղ որ սովորել ենք, եւ մեր ընկերներին, մեր դասախոսներին խնդրել ենք, հորդորել ենք, որպեսի միանան մեր շարժմանը։ Ակցիաները թե բողոքի, թե իրազեկման շարունակական են լինելու այնքան ժամանակ, մինչեւ Դավաճանը հեռանա իր թիմով։ Անդրանիկ Քոչայանին ուզում ենք ասենք, որ այսօր Հայաստանում իշխանությունը պատկանում է ազգային ինքնասիրություն ունեցող քաղաքացիներին։ Մենք ցանկացած շենք, ցանկացած կառույց, երբ ուզենանք կմտնենք եւ դուրս կգանք։ Եվ թող կան եւ կրակեն մեզ վրա։ Իսկ դու Նիկոլ, սպասիր մեզ ամենտեղ, դու օր ու արև ես երկրում, չես ունենալու։ Առանց Նիկոլ Հայաստան։ Փաշինյանի հրաժարականի պահանջով ակցիան ավարտվեց։ Հաջորդ ակցիաները նույնպես անակնկալներով լեցուն են լինելու։ Հայտարարեցին հայրենիքի փրկության շարժման երիտասարդները։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Պեկը 600 դոլարով զրահաբաճ կոններ գնելու մասին տեղեկություններ չունի, խորհրդարանում լրագրողներին ասել է Էդուարդ Հովանիսյանը։ Ըստ ՊԵԿ նախագահի, ռազմական նշանակության ապրանքները ներկրվում եւ ձևակերպվում են համապատասխան ընթացակարգով, որը գաղտնի է, ուստի չի կարող անդրադառնալ։ Գլխավոր հարկատունը տեղեկություն չունի, պատերազմի ընթացքում 600 դոլար արժողությամբ զրահաբաճկոն Հայաստան ներմուծվել է, թե ոչ։ ՊԵԿ-ի նախագահ Էդուարդ Հովանիսյանն անդրադարձել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի 600 դոլարանոց զրահաբաճկոնների մասին հայտարարությանը։ Հարասարակ զրահաբաճկոնները եւ ռազմական նշանակության ապրանքները, դրանք ներկրվում եւ ձևակերպումներ են ստանում համապատասխան ընթացակարգով, որը իրենից գաղտնիություն է ենթադրում, եւ ես այս հարցին հանրային մակարդակով չեմ կարող անդրադառնալ։ Հարցին արդյոք քննություն սկսվել է ներմուծման գործընթացում կոռուպցիոն ռիսկերը բացահայտելու համար, Հովանիսյանն արձագանքեց։ Ներմուծման գործընթացում կոռուպցիոն ռիսկեր մենք չենք տեսել եւ որևէ քննություն սկսելու կամ որևէ գործընթաց սկսելու հիմքեր չենք արձանագրել։ Արդյոք ՊԵԿ-ը հաշվարկներ եւ կանխատեսումներ ունի, թե սահմանների ապաշրջափակումն ինչպես կազդի տնտեսության վրա։ Երկրի գլխավոր հարկահավաքը պարզաբանում է, հստակություն դեռ չկա։ Թե որտեղից է սահման բացվելու, ինչպիսի հնարավորություններ են գործելու տնտեսական։ Ի վերջո ՊԵԿ-ի նախագահի տեղակալ Ռաֆիկ Մաշադյանն անցած ամռանն ինչպես էր այցելել Սոչիի խաղատներից մեկն ու արդյոք այդ քայլը մտահոգի չէ։ Հովանիսյանը նման ռիսկեր չի տեսնում։ Ահացին մի քանի դեպքեր է հրապարակել, երբ որ տեսել են հաշվապանները փողերը վերցրել գնում են խաղալու։ Եթե հաշվապանները իրենց ձեռքի տակ եղած կանխի գումարները վերցնում գնում են խաղատուն, պետական մուտքերը պետական եկամուտների կոմիտեում կանխիկ չեն մուտքագրվում, որ ինչ-որ մեկն է կարողանա վերցնել եւ գնա խաղատուն։ Հարցին, թե դա ՊԵԿ-ի վարկանիշի վրա կարող է ազդել, Էդուարդ Հովանիսյանը պատասխանեց. «Վարկանիշի վրա ազդելը սուբյեկտիվ ընկալում է»։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովի տարածաշրջանային եւ Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն ընդունել է մեր երկրում Չինաստանի նորանշանակ դեսպանին։ Միքայել Մելքումյանը Ֆան Յոնգինը ներկայացրել պատերազմից հետո Հայաստանում ստեղծված ճգնաժամային իրավիճակը։ Պատգամավորը Չինաստանից ակնկալում է գործունքայլեր հայ գերիների վերադարձի ուղղությամբ։ Քննարկվել են նաեւ հայ-չինական առևտրատնտեսական հեռանկարներն ու առկա հնարավորությունները։
Միքայել Մելքումյանը շարունակում է խորհրդանում հյուրընկալել օտարերկրյա դեսպաններին։ Հերթը Չինաստանի դեսպան Ֆան Յոնգինն է։ Նա նշանակվել է պատերազմյան ժամանակահատվածում 2020-ի հոկտեմբերին։ Պատերազմի հետևանքներին Մելքումյանն անդրադարձավ ողջույնի խոսքից անմիջապես հետո։ Մենք ունենք 5000-ից ավելի զոհ, ինչպես ինտարայողներ, այնպես էլ քաղաքացիական բնակիչներ։ Կորցրել ենք Արցախի շատ տարածքներ։ Թուրք-ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ունենք նաև Ադրբեջանում գերեվարված բազմաթիվ անձինք։ Մեր խնդրանքն է Չինաստանին գործադրել ջանքեր նրանց վերադարձի ուղղությամբ։ Նոյեմբերի 9-ի հրադադարի 8-րդ կետում հստակ նշված է այդ մասին։ Բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Շնորհակալ եմ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը ներկայացնելու համար։ Մենք բարձր ենք գնահատում, որ նախորդ տարի կողմերին հաջողվեց ձեռք բերել կրակը դադարեցնելու պայմանավորվածություն։ Հայ-չինական առևտրաշրջանառությունը 2020 թվականին կազմել է շուրջ $900 միլիոն. Հայաստանը ավելի շատ ներմուծել է, արտահանել է հիմնականում մոլիբդենի և պղնձի խտանյութեր։ Մելքումյանի խոսքով անհրաժեշտ է ընդլայնել Պեկինի հետ առևտրատնտեսական հեռանկարները։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը գործնական քայլեր արդեն իսկ ձեռնարկել է։ Наш руководитель Гагик Сарукян несколько раз организовал Մեր ղեկավար Գագիկ Ծառուկյանը մի քանի անգամ կազմակերպել է խոշոր բիզնես ֆորումներ նաև մեր չինացի գործընկերների մասնակցությամբ։ Կարծում եմ, մենք պետք է այստեղ ստեղծենք հայ-չինական համատեղ ընկերություն։ Եթե Չինաստանում լինեն բիզնես ֆորումներ, ես եւ մեր կուսակցության անդամներն ուրախությամբ կմասնակցենք։ Մեր կուսակցության ղեկավարի հետ միասին 2014 թվականին կոմունիստական կուսակցության հրավերով եղել ենք Չինաստանում, Պեկինում եւ Շանհայում այցելել ենք պետական երթուղային խոշորագույն ընկերություն, տարբեր տեխնոլոգիական ու գիտահետազոտական ինստիտուտներ։ Մենք պատրաստ ենք խորացնել գործակցությունը Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Պատրաստ ենք նաև ձեզ հետ կիսվել մեր փորձով տարբեր ոլորտներում։ Հայ-չինական գործակցությունը խոշոր արդյունք է գրանցել դեռ 2002 թվականին, երբ Մելքումյանը պետական գույքի կառավարման փոխնախարար էր։ Չինաստանում հիմնադրվել է Շանսի Նաիրիթ հայ-չինական համատեղ ձեռնարկությունը, որտեղ Հայաստանը 40% բաժնետեր է։ Միջև այս պահը մեր բյուջեն չի ստացել որևէ եկամուտ այդ գործարանից։ Ես շատ հետաքրքրված եմ, թե ինչպես է աշխատում Շանսի Նաիրիտը։ Ես մեր հանձնաժողով եմ հրավիրելու և էկոնոմիկայի նախարարին և փոխվարչապետին, ով այնտեղ մեր պետության ներկայացուցիչն է, և շատ կոշտ հարցում է լինելու, թե ինչպես են նրանք պաշտպանում մեր պետական շահերը այդ գործարանի շրջանակներում։ Յոնգը խոստացավ, որ առաջիկայում կքննարկվի Հայաստանի հասանելիքը գործարանի եկամուտներից։ Հանդիպման ավարտին Մելքումյանը դեսպանին վստահեցրեց. Հայերը հյուրընկալ ժողովուրդ են, և Ֆան Յոնգը մշտապես ցանկալի հյուր է Բարգավաճ Հայաստանի և Գագիկ Ծառուկյանի համար։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։ Fly Armenia Airways ավիաընկերությունը հայտարարություն է տարածել Boeing 737 օթանավի վերաբերյալ։ Նշվում է, որ ավիաընկերության վարձակալած ինքնաթիռը տեխնիկական սպասարկում է անցել Էստոնիայի Տալին քաղաքում։ Դրանից հետո փետրվարի 12-ից 22-ն ընկած ժամանակահատվածում ինքնաթիռը պետք է թռիչք կատարեր Ուկրաինայի Հոստոմետ օդանավակայան շարունակելու տեխնիկական սպասարկումը։ Փետրվարի 20-ին, սակայն, օդանավը թռել է անհայտ պատճառներով արտակարգ վայրեր չկատարել։ Այս պահին կատարվում է քննություն, արդյունքների մասին ավիաընկերությունը տեղեկություն կտրամադրի ավելի ուշ։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, առաջարկում եմ չփոխել ալիքը, քանի որ կենտրոնի եթերում ֆուտբոլ է, Իսպանիայի առաջնության Բարսելոնա-Էլչե հանդիպումն է։ Այսքանն ենք նախատեսել, ցտեսություն։